Իսկ դու գիտեիք, որ Թուրքիայում աշխարհի խաղերի ժամանակ մի հայ սահմանել է աշխարհի ռեկորդ եւ գրավել առաջին տեղը։ Նրա շնորհիվ Թուրքիայում հնչել է Հայաստանի հիմնը եւ բարձացվել Հայաստանի պետական դրոշը։ Խոսքը Սերգո Չախոյանի մասին է։ Սերգո Չախոյանի որդին պատմում է, որ իր հայրը ուներ հնարավորություն հաջողությունների հասնել այլ երկրներում, բայց նա ընտրում է ապրել եւ վարարել իր հայրենի երկրում։ Անցանկարաճ, իսկ ուր է այդ մարդը եւ ինչով է զբաղվում, հիմա նա զբաղվում է ոսկերչությամբ։ Նա ստեղծել է Չախոյանս գելերին, որը ոսկերչական աշխատանքների ոլորտում առաջատարներից մեկն է։ Իսկ ինչով է Չախոյանս գելերի տարբերվում մնացածից? Ասեմ, ոսկերչության միջոցով պատմամշակութային արժեքների փոխանցման։ Օրինակ, տեսեք Աստվածաշունչը, սեպագիր արձանագրությունները, որոնք արված են խաչերի եւ հուշանվերների վրա։ Այստեղ կան նաեւ թզբեհների լայն ընտրանի։ Այստեղ դուք կգտնեք նարդիներ, շախմատներ, գրիչներ։ Ինչու ես այս վայրի մասին չգիտեի։